Հայաստանում ԱՄՆ դեսպան Քրիստին Ակվինը, Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանի պաշտոնատար անձանց Շիրակի մարզի և Անիպեմ ձաբնակավայրի ներկայացուցիչների հետ այցելել է Երևույթի պատմական բազիլիկ տաճար, որտեղ ԱՄՆ դեսպանի մշակութային արժեքների պահպանության հիմնադրամի կողմից տրված 175,000 ԱՄՆ դոլար դրամաշնորի ներքո իրականացվում են կոնսերվացման աշխատանքներ, այցն ընդգծում էր Հայաստանի հարուստ մշակութային ժառանգության պահպանությանն ու վերականգնման աջակցելու Միացյալ Նահանգների հանձնառությունը։ Մշակութային պահպանության ոլորտում մեր համագործակցությունը խոսում է մեր երկու պետությունների միջև ամուր փոխգործակցության մասին։ Միասին մենք պահպանում ենք պատմությունը և նպաստում փոխադարձ ըմբռնման և հարգանքի ձևավորմանը, ասել է դեսպան Ակվինը։ Երևույթի հինավուրց բազիլիկ տաճարը հիմնվել է 4-5-րդ դարերում և Հայաստանի վաղ քրիստոնեական շրջանի պատմական նշանակության եզակի կոթող է։ Հուշարձանի պահպանության հարցում մարտահրավերներ են եղել պայմանավորված թե բնական, թե մարդկային գործոններով, և այսօր հուշարձանի պահպանությունն առանցքային է Հայաստանի մշակութային ժառանգությունը հետագա սերունդներին հրամցնելու համար։ Երևույթում դեսպան Ակվինը հայտարարել է ԱՄՆ դեսպանի մշակութային պահպանության հիմնադրամի նոր ծրագրի մասին, որ 74,000 ԱՄՆ դոլար է տրամադրվում Մատենադարանին Մեծրոպ Մաշտոցի անվան հին ձեռագրերի ինստիտուտին, Լեռնային Ղարաբաղի հինավուրց հայկական վանքերում ստեղծված հազվագյուտ ձեռագրերի և արխիվային փաստաթղթերի պահպանության համար։